Կանչը, որ ահազանգում են շտապ օգնություն, ասում են, որ ինչ տարիքի անձանց անձիք են, ենթադրենք, վատ զգացել իրենց։ Կանչը ինչպես է գրանցվել, կասեք, հակակոռուպցիոն կոմիտե են ձեր աշխատակիցները։ Կանչը բժիշկի մոտ է գրանցվել, իր պլանշետի վրա, իմ մոտ մենակ հասցեն է նշվել, մնացածը բժիշկը գիտի։ Հակակոռուպցիոն կոմիտեի հասցեն է գրանցվել։ Ինձ հենց էս հասցեն է, չգիտեմ հակակոռուպցիոնն է թե չէ։ Աշխատակիցները ո՞ր շենք մտան, փաստաբաններն ասում են, Սա որ հասցեն է։ Եթե աշխատակիցները տեսել Մոսկովյան 1, եթե աշխատակիցները տեսել են մտել են ներս, ուրեմն հա, այդ հասցեն է։ Ես չգիտեմ, ես այդտեղ կանգնած եմ ձեր հետ։ Իսկ ինչքան ժամանակ է, որ արդեն կանգնած եք։ 3-4 րոպե։ Ներողություն, ում համար էիք եկել։ Բժշկական գաղտնիք ա, չեն կարող Լավ, աշխատել։ ով էր վատացել, կին Չէ, էր։ իրավունք չունենք։ Փաստաբանն է անձը։ Չէ, Լավ, փաստաբանը թող երեխա ներս է, կին մոտենա, էր էլի։ վատացողը։ Բժշկական գաղտնիքը ո՞րն է, Կներեք, հակակոռուպցիոն իրավունք կոմիտե չունենք, էլի։ մարդիկ են ձերբակալվել, հրավիրվել են։ Կներեք, իրավունք չունենք ասելու։ Իմանանք ինչ տարիքի անձիք էին, երեխաներ կան այնտեղ, զգուշացնում եմ, որ երեխաներ կան այնտեղ, երկու երեխա է մայրիկի հետ, իրենց համար էիք եկել։ Անգելիս, ես ներկայանամ, փաստաբան դարձյալ։ Դիմումը ունեմ, ուզում եմ իմանամ, իմ պաշտպանյալին ա վերաբերվում։ Կներեք, ձեր ազգանունը։ Դավթյան։ Պարոն Դավթյան, ես ծառայության մեջ եմ, ես իմ պարտքը կատարել եմ, բուժառուն։ Ես ձեզ բան չունեմ ստացել է ասելու։ Դե թողեք ավարտը։ Հիմա թողեք մեր ծառայությունը շարունակենք։ Սրտամկանի ինֆարկտով քաղաքացի ուրիշ տեղ մեզ սպասում է։ Շնորհակալություն։ Մատա, դու լավ բան ասիր, բայց շարունակությունը ճիշտ չէր։ Ժամանակ չկա։ Հա։ Բարի առողջ եղեք։ Մենակ որ չասեիր սրտամկանով ա սպասում, կարող է սա էլ շուտով սրտամկանի վերածվի։ Կհասնի, կբուժեն, կփրկեն։ Առողջ եղեք։